Company. Ողջույն բոլորին, շատ ուրախ ենք, որ բոլորդ այստեղ եք։ Եթե հավաքվել եք, նշանակում է մենք արդեն ծնվել ենք ու արդեն լիարժեք քրիստոնյա ենք դարձել։ Մինչ կծանոթանանք, ներկայացնենք ինչու բոլորիդ այսքան երկար սպասեցնել տվեցինք մեր հանդիպմանը։ Ինչպես գիտեք, մենք գալիս ենք այնտեղից, որտեղ մեզ հնարավորություն կար ծնողներ ընտրելու, որտեղ տիրում է սերն ու բարություն, և ամենակարևորը հավատքը։ Մենք շատ երկար փնտրեցինք մեր ծնողներին ու շատ երկար ուսումնասիրեցինք մեր ընտրած պապային ու մամային։ Ինչու իրենք? Ասեմ, հայրս, Մխիթար Հունանյան, մարդ, ով ունի մարդկային բարձր արժանիքներ, ու մեջ կար շատ մեծ սեր, հավատք, ամեն ինչ անում է հավատքով ու սիրով, ինչքան էլ կյանքը փորձեր կոտրել հորս, միևնույն է, չէր կոտրվում։ Ասենք ավելին, ավելի ու ավելի էր ուժեղանում, երբեք չէր կորցնում հավատքը, միշտ հավատում էր, որ ամեն ինչ լավ է լինելու, ու կալու է այն օրը, որ մենք հանդիպելու ենք, ու եկա, մենք հանդիպեցինք։ Բարև պապ, մենք քեզ ենք ընտրել, որովհետև դու ես մեր միակ իդեալը, մեր անթերին։ Հպարտ ենք, որ քեզ ենք ընտրել, պապ, մենք քեզ շատ ենք սիրում։ Հիմա մայրս, Մանյա Սահակյան, կերպար, որ ոչ մեկի մեջ չգտանք, անուն մեզ անում էր ամեն ինչ, այո, ամեն ինչ, չէր չարանում ոչ մեկի հանդեպ, պայքարում էր շատ լուր ինքն իր մեջ, չէր կոտրվում, միշտ աղոթում էր, միշտ հավատում, մեր անթերի, մեր գեղեցկուհի, բարի, նուրբ, քնքուշ մամա, մենք ձեր հավատքի ու սիրո մեջ ուզեցինք լինել, մամ, երբ ձեզ էինք ընտրում, վիճում էինք, որ մեկիս ծնողն եք լինելու, հետո հասկացանք ինչն է մեզ խանգարում, եթե երեքս միասին կանք, ձեր մեջ այնքան ուժ, սեր կար, որ դուք երեքիս մեջ հավասար կբաժանեիք, հարազատներին էլ, աշխարհին էլ, մամ, մենք ձեզ շատ ենք սիրում, մեր անթերիներ։ Դե ինչ, ծանոթանանք ավելի մոտիկից։ Բարև, ես Անին եմ, կարսս 250, հասակս 44 սանտիմետր, ինչպես հայրս է ասում, ես գեղեցկու եմ, իրեն մնա միշտ տիեզեր, շատ ուրախ եմ բոլորիդ հետ հանդիպելու և ծանոթանալու համար։ Ողջույն, ես Վահեն եմ, 260 քաշով, հասակս 45, սիմպո, խելացի, սերտեղ գերող, դե այդպես են ասում բոլորից տեսնող կանյակ աղջիկները, ես էլ դեմ չեմ, ես էլ եմ ուրախ բոլորիդ հետ ծանոթանալու համար։ Բարև, ես Նարեկն եմ, քաշով 2550, հասակս 47 սանտիմետր է, կերած, խմած, իմ աչքին քաշած լուրջ տղա եմ, ինչպես տեսնում եմ, ըմշամարտիկներն էլ են եկել մեր հետ ծանոթության, ողջույն, չեմպիոններ, ձեր հետ ծանոթանում է ապագա չեմպիոնը, հուսով եմ կարտարացնեմ ինձ, շատ ուրախ եմ, որ բոլոր ձեր այստեղ եք, ուրախ եմ, ծանոթության համար, ձեզ բարի ժամանց, լավ քեֆ արեք, ես էլ գնամ մի քիչ պարկեմ։